Bazma funcțional caruța, vor imediat când ești hamerga în sra, iar carte anos, se când ne era asta ca în zona german srane, ne gradaran, și când bava ca ne spus, hagețați funcția când ne sra imediat, caruța imediat. E bună ca na bar tangara na in masă, un porțelenc, anele în pesiban, vor pese arjanele în care n-au unul, vor în navirvața e scaruța. Կոմիտասի թանգարան ինստիտուտը նախագծելիս ճարտարապետ Արթուր Մեսջյանը կարևորել է յուրաքանչյուր մանրուկ։ Այս շենքում պետք է ընդգծվի կոմիտասյան խորհրդավորությունը։ Կենտրոնը միայն թանգարան չի լինելու, այն ապրելու է ակտիվ մշակութային կյանքով։ Ճարտարապետը հույս է հայտնում կկարողանան հավաքել աշխարհով մեկցրված կոմիտասի իրերը և գտածոն կծառայի Հայաստանի մշակույթի զարգացմանը։ Հետաքրքիր ճարտարապետական լուծումներով տեսք ունի նաև 200 տեղանոց դահլիճը։ Այստեղ գործելու է հոգևոր երաժշտության ուսումնասիրության կենտրոն, որի հետ մեծ հույսեր է կապում կոմպոզիտոր Տիգրան Մանսուրյանը։ Մեր երաշան մեզ ռոք մաշտոցն է։ Սա դառնում է մի տեսակ տուն, կենտրոն, որտեղ ամբողջը հավաքվելու է և նոր հիմքերի վրա սկսում է իր ժառանգության ուսումնասիրությունը։ Կոմիտասը առ այսօր թեև իր անունով կոնսերվատորիա է ունեցել, բայց այդ կոնսերվատորիան հիմնվել է աշխարհիկ երաժշտության հիմքերի վրա, հայ աշխարհիկ և դասական երաժշտության հիմքերի վրա, բայց ոչ հոգևոր։ Պատահական չէ նաև թանգարանի վայրի ընտրությունը, այն պիտի դառնա հավաքատեղի հայ և օտար ուսումնասիրողների համար։ Կոմիտասը չպետք է լինի միայն կուրք, որին պաշտում են, բայց չեն ճանաչում։ Մենք գտնվում ենք մի շատ նվիրական տեղում։ Այստեղ հանգչում են մեր ժողովրդի մեծագույն զավակներից շատերը։ Այդ սրբազան անունների մեջ սակայն կա մեկը, որ բացառիկ է ամեն ինչով։ Խոսքս Կոմիտաս վարդապետի մասին է։ Նա գրեթե ամեն ինչ էր։ Նրա անհատականությունը շատերի հետ են համեմատել և նրա կատարած վիթխարի գործը համեմատվել է շատ մեծ գործերի հետ։ Շինարարությունը կավարտվի հաջորդ տարի, հետաքրքիր ճարտարապետական լուծումներով կառույցը զարդարելու է Կոմիտասի անվան զբոսայգուն հարող տարածքը։ Իսկ մինչ այդ շատերին շարունակում է մտահոգել միևնույն հարցը. արդյոք կառույցը կծառայի իր նպատակին, եթե այսօր մեծանում է մի սերունդ, ով պարզապես չի ընկալում Կոմիտասի երաժշտությունը։ Սոնա Հակոբյան, Արտյոմ Սարգսյան, Երկիրն Այսօր։